ժամը։ Հիվանդանոցի մոտ եմ ապրում ես, վերև մի 100 մետր կլի։ Դες ուժեղ պայթյուն լսվեց, որ այդ պատերազմի ժամանակ տանկը տենց չէր կրակում, ավելի ուժեղ էլի։ Ու հետո թոզը բարձրացավ, իջա, տեսա այստեղ քանդված պադիեզդ չկա, այդքան բան էր։ Ճանաչում եք, շփում կար բնակիչների հետ շենքի։ Ճանաչում, հա։ Մահացածներին ճանաչել եք օրինակ։ Մահացածներին ճանաչել, մեկը հիմա մորգում է, դա Քանի տարեկան էր։ Ռիտանա, ծնունդը 3 օր առաջ, ամսի 1-ին էր, թե քանիսին էր ծնունդը։ Կին թե տղամարդ։ Կին, Ռիտա։ Քանի տարեկան էր մոտավորապես։ Մոտավորապես 72, 70 անցել երևի, հա։ 47, հա։ Ծնունդ էր, հա, մի քանի օր առաջ։ Հա, մի քանի օր առաջ ծնունդն էր, հա։ Facebook-ով էին նայել։ Ինքն հիմա իր տղան էլ այստեղ չեն գտել հլը։ Հլը չեն հայտնաբերել էլի, չեն հանել։ Այսինքն երկուսով էին ապրում, տիկին Ռիտան եւ իր որդին տանը։ Հա։ Իսկ մյուս մահացածները։ Մյուս մահացածները 3 կին, 1 տղամարդ են ասում։ Մյուսներին ճանաչում եք։ Չէ, մյուսներին չեմ ճանաչում։ Դուք էլ եք մոտ ապրում, դուք էլ եք լսել պայթյունը, բայց լսելի է։ Լսել ենք հեռվից, հա։ Հա։ Այդքան ուժեղ էր, որ անգամ փողոցներ են կողմից, հա։ Շատ ուժեղ։ Դե ուժեղ էր պայթյունը։ Տանկից ուժեղ էր։ Գրադից ուժեղ էր։ Լավ, շնորհակալություն։ Ձեր անունն ազգանունն էլ կասեք։ Աշոտ Սարգսյան։